Ձայն է տրվում գործակցության նորընտի նախագահ Նորիկ Նորիկյանին, խնդրեմ պարոն Նորիկյան, համեցեք։ Բարեկամներ, հարգելի հյուրեր, հարգարժան ընկերներ, Արդար Հայաստան կուսակցության հարգարժան անդամներ, մինչև մեր համագումարի աշխատանքների սկսելը 1-2 րոպե տևողությամբ փորձեմ ձեզ ներկայացնել այն իրավիճակը, որում մենք հայտնվել ենք։ Դուք գիտեք, որ Արդար Հայաստան կուսակցության հիմնադիր համագումարը տեղի ունեցել 2020 թվականի փետրվարի 20-ին, այնուհետև մենք օրենքով սահմանված կարգով համապատասխան փաստաթղթերը ներկայացել ենք Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության համապատասխան ստորաբաժանում պետական գրանցման նպատակով առաջացել էին տեխնիկական խնդիրներ, մասնավորապես որը պայմանավորված էր Արդար Հայաստան կուսակցության անվանման հապավման հետ, Արդար Հայաստան կուսակցությունը հապավումով ուրեմն դառնում էր ԱՀԿ, պարզվեց, որ Հայաստանի Հանրապետության կուսակցությունների շարքում կան նաև նույն հապավումը ունեցող այլ կուսակցություն, որը բացառում է ուղղակի պետական գրանցման գործընթացը, կային նաև 1-2 փոքրիկ տեխնիկական խնդիրներ, ինչը հիմք տվեց պետական ռեգիստրին ուրեմն վերադարձնել պետական գրանցման ուրեմն գործընթացը, առաջարկելով մեզ պրոցեդուրալ առումով կազմակերպել նոր գործընթաց, որպեսզի մենք որևէ խոչընդոտ չունենանք։ Ես կարծում եմ, որ մենք որևէ խոչընդոտ չենք ունենալու, այս process-ը մենք ավելի փոքր մասշտաբով այսօր կազմակերպել ենք, որպեսզի կարողանանք մեր բնականոն աշխատանքները կազմակերպենք պետական գրանցման նպատակով։ Բոլորիդ ողջունում եմ, մենք քիչ անց 1-2 վայրկյանից հետո կսկսենք մեր համագումարի աշխատանքները, բոլորիդ մաղթում եմ բարձր տրամադրություն եւ բեղմնավոր աշխատանք բոլորիս։ Խնդրեմ, պարոն Կարապետյան, սկսենք համագումարի աշխատանքները։ Սիրելի հայրենակիցներ, հյուրեր, ջերմորեն ողջունում եմ ձեզ։ Ես Դավիթ եմ Կարապետյան եւ պատիվ ունեմ ձեզ հետ մասնակցելու Արդար Հայաստան կուսակցության համագումարի աշխատանքներին, որը հայտարարում եմ բացված։ Հարգելի բարեկամներ, համագումարն իրավազոր է։ Համագումարի կազմակերպիչների որոշմամբ պատիվ ունեմ վարել համագումարը, ձեր աջակցությամբ կանեմ առավելագույնը բարձր մակարդակով համագումարի աշխատանքները կազմակերպելու համար։ Հարգելի բարեկամներ, թույլ տվեք ձեզ ներկայացնել Արդար Հայաստան կուսակցության պաշտոնական անվանումը, դրոշը եւ խորհրդանշանը։ Այսպիսով, կուսակցության անվանումն է հայերեն Արդար Հայաստան կուսակցություն, հապավումը ԱՌՀԿ, ռուսերեն Партия Справедливая Армения, հապավումը PSPA, անգլերեն Fair Armenia Party, հապավումը Fair Up։ Կուսակցության խորհրդանիշը, արևային ժամացույցը խորհրդանշում է կյանքը, կյանքի անընդհատությունն ու փոփոխականությունը, հավասարակշռվածությունը։ Ժամացույցից դուրս նայող եւ հայացքը դեպի ապական ուղված արծիվը խորհրդանշում է ժամանակի փորձությունն անցած, ազգի պատմության վրա հիմնված ինքնավստահություն, ուժ, հզորություն, արդարություն, խորաթափանցություն, կամք, իսկ դեպի դուրս բացված թեփը, սլացք, պաշտպանություն եւ անվտանգություն։ Ժամացույցի բաժինների եւ արծվի բացված թևի փետուրների գումարային 21 թիվը խորհրդանշում է 21-րդ դարը, սլացք դեպի ապական։ Ծիրանագույնը խորհրդանշում է հայ ժողովրդի արարչագործությունը, աշխատասիրությունը եւ կենսական ուժը։ Հոգեբանական տեսանկյունից ծիրանագույնը արևի լույսի գույնն է, զուգորդվում է արևածագի, ուրախության, կենսական էներգիայի, ինքնատիրապետման, երջանկության, վճռականության, ներքին ազատության հետ։ Խորհրդանշի աջ կողմում գրված է Արդար Հայաստան կուսակցություն բառերը։ Արդար բառը, արդարություն բառից զատ կարող ենք ընկալել նաև մի քանի ձևով։ Արդարը դա ար, արար, արարիչ, արարչի դար, արարման դար, նաև արդ, հիմա, արդի, ներկայիս, ժամանակակից, նոր եւ արարում, այսինքն նորարարություն, արարման ժամանակ։
Ար նաև արերի դար, արիների դար, արորտիների դարն է։ Հայաստանն էլ մեր սրբազան հայրենիքն է, երկիրը պետությունը։ Վստահ եմ, որ այս ամենով հանդերձ այն արժանացավ ձեր հավանությանը։ Սիրելի հայրենակիցներ, Արդար Հայաստան կուսակցության անդամները մարդիկ են, որոնք Հայաստանի Հանրապետությունը համարում են անձեռնմխելի եւ բարձրագույն արժեք, որոնք գիտակցում են երկրի առջև ծառացած մարտահրավերները եւ պատրաստ են արժանապատվորեն հաղթահարել դրանք։ Դերևս 2020 թվականի գարնանը Արդար Հայաստան հանրային նախաձեռնությունը հիմնադրելիս ինքներս մեր առջև բազմաթիվ հարցեր էինք բարձրաձայնում, փորձում գտնել դրանց պատասխանները, թե 2018 թվականի հեղափոխությունից հետո արդյոք փոխվել է մեր կյանքի որակը դեպի ավելի լավը։ Արդյոք Հայաստանը դարձել է ավելի անվտանգ երկիր։ Արդյոք ստեղծվել են նպաստավոր նախադրյալներ հայրենադարձությանը խթանելու կամ արտագաղթի տեմպերը նվազեցնելու համար։ Արդյոք Հայաստանը դարձել է ավելի գրավիչ ներդրողների համար եւ ավելի վստահելի գործընկեր միջազգային տարբեր կառույցների եւ պետությունների համար։ Արդյոք ամրապնդվել են մեր դիրքերը Արցախի հակամարտության կարգավորման գործընթացում կամ արտաքին քաղաքականության այնպիսի հարթակներում, որոնցում շոշափվում են Հայաստանի եւ Արցախի կենսական շահերը, եթե ոչ այն նվազագույնի է հասցվել։ Արդյոք բավարար է եղել կոռուպցիայի դեմ պայքարի տեմպերը եւ արդյոք օլիգարխիկ համակարգն ամբողջովին կորցրել է իր կենսունակությունը։ Արդյոք պահպանվել են ազգային արժեքները։ Արդյոք կենսունակ են մեր մշակույթը եւ արտահայտում է այսօրվա սոցիալ-հասարակական եւ հոգեբանական խնդիրները։ Արդյոք կրթագիտական գործող համակարգն ի զորու է ապահովել ժամանակակից պահանջներին համահունչ կրթություն։ Արդյոք հաղթահարված է դատաիրավական համակարգի նկատմամբ առկա խորը անվստահությունը կամ ինչու է խաթարվել անցումային արտարադատության վեթինգի իրականացման պայմաններն ու ժամկետները։ Հարգելի բարեկամներ, նշված հարցերը ոչ միայն չեն լուծվել, այլ ցավոք սրտի բազմաթիվ այլ հարցեր են առաջացրել եւ փաստի առաջ կանգնեցրել։ Տարիներ շարունակ անարտարությունը խաթարել է եւ արգելակել Հայաստանի բնականոն զարգացումը։ Հազարավոր մարդիկ հուսալքվել եւ հեռացել են հայրենիքից։ Ուստի հետ այսու Հայաստանում անհրաժեշտ է հաստատել արտարություն եւ իրականացնել բեկում հանրային կյանքի բոլոր ոլորտներում։ Մենք պատրաստ ենք մեր մասնագիտական գիտելիքները, հմտությունները անմնացորդ ներդնել ավելի ուժեղ եւ ավելի արտար Հայաստան կառուցելու գործին։ Ուստի մեր բոլոր համակիրներին, ընկերներին, բարեկամներին կոչ ենք անում միանալ իրապես արդար Հայաստան կառուցելու գործին։ Ի գործ եւ Աստված մեզ օգնական։ Հարգելի բարեկամներ, մինչ համագումարի օրակարգում ներառված հարցերին անդրադառնալը խոսքը տրվում է համագումարի կազմակերպիչներից համահիմնադիր Նորիկ Նորիկյանին, խնդրում եմ պարոն Նորիկյան համեցեք։ Մեր հայրենիքում իսկապես բարդ իրավիճակ է ստեղծվել։ Մի կողմից իրավունքի ուժով արձակված ազգային ժողովի փաստի հանգամանքը ստեղծել է նախադրյալներ իրավական սույն թվականի հունիս ամսին անցկացնելու արդար խորհրդարանական ընտրություններ, մյուս կողմից վերջին օրերին հայ-ադրբեջանական պետական սահմանի երկայնքով Ադրբեջանի զինված ուժերի կողմից իրականացված սադրիչ գործողությունների արդյունքում մեր տարածաշրջանում լարվածությունը ոչ միայն չի թուլացել, այլև կներեք, չեմ ուզում վախեցնել, բայց ցանկացած պահի կարող է պայթել իրավիճակը, դրանից բխող բոլոր ռազմաքաղաքական էսկալացիայի բերելով մեր տարածաշրջանը։ Խորապես համոզված եմ, որ ճակատագրական այս պահին Հայաստանի Հանրապետությունը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ պետք է հայտնի իր պատրաստակամությունը համագործակցելու ցանկացած ուժային կենտրոնի հետ, ով պատրաստ է եւ իր նպաստը կբերի Հայաստանի Հանրապետության անվտանգության մակարդակի բարձրացմանը եւ
կնպաստի տարածքային ամբողջականության դեմ նետված ուղղակի սպառնալիքի չեզոքացմանը։ Անհրաժեշտ է ճիշտ գնահատել վերջին օրերի ընթացքում գերտերությունների, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Ռուսաստանի Դաշնության, այլ ուժային կենտրոնների կողմից արված ուղերձները, դրանց քաղաքական ենթատեքստը եւ իրականացնել դրանցից բխող համարժեք եւ հավասարակշռված քայլեր տարածաշրջանում մեր դիրքերը պահպանելու եւ մեր շահերը սպասարկելու նպատակով։ Մի բան, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինձ համար ակնհայտ է. ոչ մի զիջում Ադրբեջանին չպետք է արվի եւ վերջ։ Հարգելի բարեկամներ, միաժամանակ հարկ է արձանագրել, որ հայ-ադրբեջանական սահմանի վերջին օրերին ստեղծված իրավիճակը չի կարող անվերջ շարունակվել, կամ ադրբեջանցիները, այսինքն նրանց զինված ուժերի ստորաբաժանումները ինքնական պետք է լքեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, կամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պետք է կատարեն իրենց առջև դրված խնդիրը, իսկ իրենց առջև դրված խնդիրը շատ պարզ է բոլորի համար։ Ակնհայտ է, որ մեր տարածաշրջանում նոր ռազմաքաղաքական իրադրություն է ձևավորվել, որում խաղում են հնարավոր բոլոր խաղացողները, բայց չի կարելի թույլ տալ, որ Հայաստանը դուրս մնա այդ խաղից, առավել ևս, որ այդ գործընթացում շոշափվում են Հայաստանի Հանրապետության կենսական եւ ազգային շահերը։ Ճիշտ հակառակը, մենք պարտավոր ենք պահպանել մեզ վերաբերող հարցերում օրակարգ թելադրողի մեր իրավունքը, անկախ նրանից, թե դա ում է դուր գալիս եւ ում դուր չի գալիս։ Հարգելի բարեկամներ, Ադրբեջանի զինված ուժերի կողմից իրականացվող գործողությունները իմ խորին համոզմամբ կանխամտածված սադրանք են եւ ուղղակի հարձակում Հայաստանի Հանրապետության վրա, որը մի կողմից նպատակ է հետապնդում չակերտավոր պայթեցնել Հայաստանի ներքաղաքական իրադրությունը, այսինքն գեներացնել այստեղ քաղաքական որոշակի օրակարգ, որը կարող է սպասարկել օտար այլևայլ ուժերի շահերը, մյուս կողմից նպատակ է հետապնդում հավելյալ ճնշում գործադրել Հայաստանի վրա Ալիևի կողմից բարբաջված Զանգեզուրյան միջանցքի հարցում առավելություն ունենալու նպատակով։ Ինքս բազմիցս վերջի 2-3 տարիների ընթացքում իմ հրապարակային ելույթներում մշտապես արձանագրել եմ, որ անհրաժեշտ է բոլոր հարթակներում եւ հնարավոր բոլոր միջոցներով սանձել Ալիևին եւ թույլ չտալ, որ նա դառնա այս աստիճան սանձարձակ։ Եվ հիմա էլ մնում եմ այդ կարծիքին, խորապես համոզմամբ, որ նրան պետք է համարժեք պատասխան տրվի Հայաստանի Հանրապետության կողմից։ Հայաստանի Հանրապետության դեմ միաժամանակ ուղղված ցանկացած ռազմական գործողություն պետք է գնահատել ուղղակի սպառնալիք մեր երկրի տարածքային ամբողջականության դեմ։ Իսկ դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության դեմ այդպիսի գործընթացը կարգավորվում է Հայաստանի կողմից կնքված միջազգային իրավունքի պայմանագրերով, մասնավորապես բազմաթիվ են այդ պայմանագրերը, խոսքը վերաբերում է առաջին հերթին ՀԱՊ-ի կանոնակարգումներով մեզ ընձեռված հնարավորությունը։ Ես արդեն առիթ ունեցել եմ ԶԼՄ-ներով այդ մասին հանդես գալ, որ ՀԱՊԿ կանոնադրության երկրորդ եւ չորրորդ կետերը ուղղակիորեն պարտավորեցնում են ՀԱՊԿ անդամ պետություններին անմիջական գործողության մեջ դնել ՀԱՊԿ կանոնադրությունը եւ դրանից բխող ռազմական պլանները։ Հիմա տեսնենք, թե ինչպես են զարգանում իրադարձությունները, առավել եւս այն ֆոնի վրա, երբ պաշտոնական Երևանը արդեն իսկ դիմել է պաշտոնապես թե ՀԱՊԿ-ին, թե Ռուսաստանի Դաշնությանը։ Հարգելի բարեկամներ, վերադառնալով ներքաղաքական հարթություն, հարկ եմ համարում արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում ստեղծված իրավիճակը ստիպում է հիմնովին վերափոխել մեր հանրային օրակարգն ու կյանքի որակը։ Մենք պարտավոր ենք միասին գտնել այն հարցի պատասխանը, թե առաջիկա տասնամյակներում Հայաստանի զարգացման կոնցեպտը ինչպիսի ռելսերի վրա է դրված լինելու՝ խաղաղության, թե պատերազմի, ինչպիսին պետք է լինի մեր պաշտպանական ու անվտանգային համակարգը, ինչպես նաև պետության կառավարման համակարգը։ Թող վերամբարձ չհնչի, բայց մենք պարտավոր ենք ուրվագծել, որ թե պատմական այս շրջափուլում որն է հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության ընդհանուր նպատակը եւ ինչպիսին են այն միջոցներն ու ռեսուրսները, որոնցով մենք պետք է հասնենք այդ նպատակների իրագործմանը։ Մեզ խորապես ազգային յուրովի ուխտ է անհրաժեշտ, ազգային, իրատեսական եւ բացառապես սեփական հնարավորությունների վրա հիմնված նպատակ։ Ինքս Հայաստանը պատկերացնում եմ խաղաղ, բարեկեցիկ, զարգացած տնտեսությամբ, հզոր ու մարտունակ բանակով, պաշտպանական համակարգով կայացած արդար պետություն։ Հարգելի բարեկամներ, այնուամենայնիվ, ինչու արդար Հայաստան։ Շատ պարզ պատճառով,
Հայաստանում տարիներ շարունակ գոյություն ունեցող արդարության ճգնաժամը այդպես էլ չհաղթահարվեց։ 2018 թվականի հեղափոխությունը կամ իշխանափոխությունը, ինչպես կարող եք այդպես էլ անվանեք, թեև լավ հնարավորություն էր հաղթահարելու ճգնաժամը, բայց արդարության հաստատման գործընթացում մենք մնացինք նույն ճահճում, եթե չասեմ ավելի վատթարացավ հասարակության, վստահության մակարդակը այդ համակարգերի նկատմամբ։ Հետևաբար իմ խորին համոզման, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, խորապես համոզված եմ, որ քանի դեռ չենք ստեղծել արդար Հայաստան, քանի դեռ չենք ստեղծել արդար հասարակություն, մենք չենք կարող ունենալ իրապես զարգացած, բարեկեցիկ, ժողովրդավարական, իրավական եւ սոցիալական պետություն։ Սիրելի բարեկամներ, արդար Հայաստանի մեր պատկերացումներն ու ընկալումները հենվում են հետևյալ ռազմավարական դրույթների վրա։ Առաջին հերթին պետք է ձգտել բոլոր դեպքերում լուծել պատերազմի եւ խաղաղության հարցը։ Բոլոր խնդիրները հնարավոր է լուծել մի քիչ լավ, մի քիչ վատ, մի քիչ ճիշտ, մի քիչ սխալ, բայց պատերազմի եւ խաղաղության հարցը առանցքային է։ Այս համատեքստում Արցախի հակամարտության կարգավորման ներկա հանգրվանը, արձանագրված արդյունքը, ինչպես նաև տարածաշրջանում ձևավորված նոր ռազմաքաղաքական ստատուսը, Թուրքիայի ներթափանցումը տարածաշրջան ստիպում է Հայաստանին արմատապես վերանայել պաշտպանության ռազմավարությունը։ Այս հարցում խորապես համոզված եմ, ոչ մի կուսակցականություն, ոչ մի քաղաքական անձնական շարք չպետք է հետապնդել։ Այս հարցում պետք է ունենանք համազգային համերաշխություն։ Չի կարող Հայաստանը լինել անվտանգ, եթե վտանգված է Արցախը։ Եթե վտանգված է Սյունիքը, ուրեմն վտանգված է Երևանը, Շիրակը, Լոռին, Ապարանը, Մարտունին եւ մեր հայրենիքի ցանկացած համայնք։ Հետևաբար միամիտ եւ քաղաքական սպեկուլյացիայի արդյունք են այն բոլոր դրսևորումները, թե Սյունիքը այս կամ այն ձևով պետք է ընդգծել ու առանձնացնել Հայաստանի որևէ համայնքից կամ շրջանից։ Հարգելի բարեկամներ, մեր պատմության տարբեր փուլերում մեր ժողովրդին մշտապես կանգնեցրել են դիլեմայի առաջ՝ Տիզբոն թե Հռոմ, Արևմուտք թե Արևելք, Ամերիկայի Միացյալ Նահանգներ թե Ռուսաստան։ Մեզանից միշտ պահանջել են արտաքին քաղաքական կողմնորոշում, շատ դեպքերում ի հաշիվ մեր պետության ու ժողովրդի, եւ մենք հաճախ տուրք ենք տվել այդ ուրեմն պահանջներին եւ տանուլ տվել։ Մեզանից միշտ տարել են, մեզանից միշտ պահանջել են, թողնելով փշուրներ կամ ոչինչ։ Մենք որևէ մեկին հլու հնազանդ ծառայելու խնդիր չունենք։ Մենք ունենք մեր շահերը համադրելու, Հայաստանը գլոբալ շահերի համադրման առանցք դարձնելու խնդիր։ Արտաքին քաղաքական կողմնորոշման հարցում արդար Հայաստանը դեմ է որևէ մետությանը։ Մենք արևմտամետ ու ռուսամետ չենք։ Իսկ ամենակարևորը մենք հակա-արևմտամետ եւ հակա-ռուս չենք եւ չենք էլ կարող լինել եւ դա չպետք է լինի։ Արդար Հայաստանը հստակ հայտարարում է, որ ոչ ռուսամետ է, ոչ ամերիկամետ եւ ոչ էլ արևմտամետ։ Ինքս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ կարծում եմ, որ յուրաքանչյուր գիտակից Հայաստանի Հանրապետության քաղաքացի պետք է ելնի այն համոզմունքից, որ աշխարհի հետ հարաբերվելու մի լեզու գիտենք։ Դա Հայաստանի պետական ու ազգային շահերով առաջնորդվելու լեզուն է։ Բայց ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այլ համապատկերում մեր արտաքին քաղաքական դիրքորոշումների վրա։ Ճիշտ հակառակը, պատմական այս կրիտիկական փուլում ես գտնում եմ, որ անհրաժեշտ է վեր բեռնել, խնդրում եմ ուշադրություն դարձնել բառի բովանդակությանը, պետք է վեր բեռնել ու կարգավորել հայ-ռուսական հարաբերությունները։ Տարածաշրջանային անվտանգության համակարգի կատարելագործման, ինչպես նաև տնտեսական եւ միջազգային գործընկերության ոլորտներում։ Միաժամանակ իրական ջանքեր պետք է գործադրել կյանքի կոչելու Եվրոպական միության համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը գիտակցմամբ, որ այն լրջագույն ուղերձ է միջազգային հանրությանը, որ Հայաստան իրեն համարում է եվրոպական ընտանիքի լիարժեք անդամ եւ առաջնորդվելու է խաղի այն կանոններով, որոնցով այսօր ապրում է զարգացած աշխարհը։ Բացի այդ պետք է պահպանել ու խորացնել Ամերիկայի Միացյալ Նահանգների, Չինաստանի, Հնդկաստանի, Իրանի, արաբական երկրների, Վրաստանի, Հունաստանի, Կիպրոսի եւ ինչու՞ չէ նաեւ Իսրայելի հետ բազմաշերտ հարաբերությունները։ Հարգելի բարեկամներ, տարածաշրջանում զարգացող աշխարհակաղակական գործընթացները հարկադրում են մշակել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ փոխադարձ հարաբերությունների ձևավորման որակապես նոր ռազմավարություն, հաշվի առնելով այդ պետությունների հետ ունեցած հարաբերությունների կամ դրանց բացակայության բնույթը,
Սթափ գիտակցելով, որ առավել իրատեսական գնահատելով նրանց քաղաքականության էությունն ու ուղղվածությունը։ Այո, պետք է խոստովանել, որ որքան էլ դժվար է, բայց պետք է փորձել ուղիղ երկխոսել Թուրքիայի ու Ադրբեջանի հետ։ Ես խորապես համոզված եմ, որ Հայաստանից, հայ ժողովրդից եւ Հայաստանի որևէ իշխանությունից լավ, որևէ մեկը չի կարող ավելի լավ ներկայացնել ու սպասարկել մեր ժողովրդի ու պետության շահերը։ Հետևաբար մեր խնդիրները մեզանից լավ ոչ ոք չի լուծելու։ Ուրիշները մշտապես փորձել են լուծել մեր խնդիրները, արդյունքում իրենց խնդիրներն են լուծել։ Իսկ մեր խնդիրները կուտակվել են։ Հարգելի բարեկամներ, մենք սպառող հասարակությունից պետք է դառնանք ստեղծող ու արտադրող հասարակություն։ Սկսած գիտական գիտելիքից վերջացած սեփական պետությունը պաշտպանելուն ուղղված տարբեր ռազմական համալիրների ստեղծմամբ, ինչու չէ նաև դրանց իրացմամբ այլ շուկաներ։ Ըստ էության, արդար Հայաստանի առանցքը հայ մարդն է, իր հոգսերով, իր խնդիրներով, իր երազանքներով ու նպատակներով։ Ամեն ինչ պետք է ուղղված լինի մարդու բարեկեցությունն ապահովելուն ու նրա խնդիրները լուծելուն։ Մենք Հայաստանը տեսնում ենք ամբողջությամբ կոռուպցիայից զերծ, կրթված հասարակություն ունեցող, կայացած, մրցունակ կրթական ու առողջապահական համակարգերով, բարձր տեխնոլոգիաներով հագեցած, որակապես նոր գյուղով հարուստ ու զարգացած պետություն։ Մենք պարտավոր ենք առաջիկա տարիներն օգտագործել տնտեսական վատթար իրավիճակը կայունացնելու, որակապես նոր զինված ուժեր կայացնելու, Հայաստանի անվտանգային միջավայրն առավել կենսունակ դարձնելու, մեր երկրի դեմոգրաֆիական վիճակը բարելավելու, բոլորի համար հավասար ու նպաստավոր պայմաններ ձևավորելու, իրապես արդար ու անաչառ դատական համակարգ կայացնելու եւ օրինականություն ամբողջությամբ վերականգնելու համար։ Մեր երկրում բարիք ստեղծող մարդիկ, արժեք ստեղծող մարդիկ, ազնիվ գործարարները որևէ խնդիր չպետք է ունենան եւ չեն ունենա։ Նրանց համար պետք է ստեղծել հնարավոր բոլոր նպաստավոր պայմանները ստեղծելու, արտադրելու, արտահանելու եւ կառուցելու համար։ Պետք է ամենալավ պայմանները ստեղծել տաղանդավոր ու հաջողակ մարդկանց համար, ովքեր իրենց հետևից կտանեն հազարներին։ Հայաստանը պետք է դարձնել հաջողության հասնելու եւ հաջողակ մարդու երկիր։ Պետությունը պետք է դառնա հաջողակ մարդկանց ապավենը եւ հենվի այդ մարդկանց վրա, իսկ առիթի ու հնարավորության դեպքում ավելի մեծ շանս տա գործունեություն ծավալելու համար։ Հավատացեք, սիրելի բարեկամներ, աշխարհի որևէ երկիր հաջողության է հասել հաջողակ մարդկանց համառության, աշխատասիրության, նպատակասլացության շնորհիվ։ Այդ մարդկանց վրա է երկիր պահելու բեռը։ Իմ խորին համոզմամբ, երկիրը կարող է զարգանալ միայն տքնաջան աշխատանքով, ժողովրդի բարեկեցությունը կարող է բազմապատկվել միայն բարիք ստեղծելով ու կարող է բազմապատկվել միայն արարելով, ժողովրդի թիվը կարող է դառնալ 10 միլիոն, 100 միլիոն, եթե հայրենիքում ապրելը դառնա արժանապատիվ ու անվտանգ։ Վերջապես երկիրը կարող է դառնալ գերզարգացած, եթե ունենա հզոր արդյունաբերություն։ Ես մեր հիմնադիր համագումարում էլ ընդգծեցի, հիմա վերահաստատում եմ, առանց արդյունաբերության եւ արտադրության Հայաստանը ապագա չունի։ Որքան էլ ճամարտակենք, որքան էլ տարբեր ամբիոններից խոսենք, ինչքան էլ գեղեցիկ մտքեր արտաբերենք, եթե երկրի բնակիչը, երկրի քաղաքացին բարիք չստեղծի, չզբաղվի արտադրությամբ, չստեղծի հավելյալ արժեք, մենք որևէ հաջողության չենք հասնելու։ Ուրեմն եկեք մտածենք հզոր արդյունաբերություն ստեղծելու մասին եւ շարժվենք առաջ կոնկրետ քայլերով եւ գործողություններով։ Հարգելի բարեկամներ, Հայաստանում պետք է մտածել մեգա նախագծերի ու հավակնոտ ծրագրերի իրականացման մասին։ Մեկ անգամ առիթ ունեցել եմ արձանագրելու եւ հաշվի առնելու մեր ժողովրդի կենսագրությունը առնվազն վերջին 100 տարվա կտրվածքով մենք օբյեկտիվորեն դարձել ենք ցանցային ազգ։ Մեր բոլոր հնարավորությունները այսօր մեզ հնարավորություն են տալիս դառնալ նաև ցանցային պետություն։ Աշխարհի բոլոր հայերը անկախ բնակվելու վայրից եւ իրենց զբաղեցած դիրքից ու կարողություններից պետք է ունենան ամենահեշտ հնարավորությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալու եւ Հայաստանում ամենանպաստավոր ու արտոնյալ պայմաններով գործարարությամբ զբաղվելու, բարիք ստեղծելու հնարավորություն։ Հայաստանի բոլոր քաղաքացիները անկախ իրենց գտնվելու վայրից պետք է ունենան ընտրելու եւ ընտրվելու հնարավորություն, պայմանով, որ ընտրվելու դեպքում պարտավոր են վերադառնալ Հայաստանի Հանրապետություն իրենց ընտանիքի անդամների հետ միասին։ Մենք պետք է դուրս գանք ազգ ցեղասպանվածի բարդույթից եւ աշխարհի հետ հարաբերվելու հաղորդակցության ու շփման նոր միջավայր ձևավորենք։ Արդար Հայաստանը որպես պետություն տեսնում է հաբ երկրի
ռազմավարական համատեքստում։ Այս մոդելը ենթադրում է իմի բերել հայկական բոլոր ռեսուրսները ներսում ու դրսում, օգտագործել տարբեր երկրներում գործող պրոֆեսիոնալների ունակություններն ու ստեղծել համագործակցության ինտենսիվ ցանց։ Հայաստանը հնարավոր է զրոյական կետից բարձրացնել վերև միայն մեր ժողովրդի մտածողությունը որակապես փոփոխելու միջոցով, ինչը հնարավոր է որակյալ կրթություն ստանալու արդյունքում։ Հայաստանի բոլոր քաղաքացիներին աստիճանաբար պետք է տիրապետեն մի քանի օտար լեզուների։ Այս առումով համոզված եմ, որ մենք պետք է ընդգծված առավելություն ունենանք տարածաշրջանի մեր բոլոր պետություններից։ Հարգելի բարեկամներ, Արդար Հայաստանի առաքելությունն է ստեղծել դինամիկ զարգացող պետություն, բարելավել կառավարման արդյունավետությունը, ձևավորել ինտելեկտուալ ու պրոֆեսիոնալ վերնախավ, հանրային ծառայողների դաս, բացառել հովանավորչություն ու կոռուպցիոն որևէ դրսևորում, դառնալ արևմուտքի արևելքն ու արևմուտքի արևելքը, վերածվել հաղորդակցության խաչուղու, օգտվելով ԵԱՏՄ եւ Եվրոպական միության համապարփակ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը ստորագրած պետություն լինելու հնարավորությունից։ Մեր նպատակն է եւ այդ նպատակը հայտնի է շատերին վերականգնել կիսանախագահական կառավարման համակարգը, վարել արժանապատիվ ու փոխադարձ հարգանքի վրա հիմնված արտաքին քաղաքականություն, վերանայել տարածքային կառավարման գործող կառուցվածքը, ստեղծել մարտունակ ու պրոֆեսիոնալ բանակ, ինչպես նաեւ շահավետ ռազմաարդյունաբերական համալիր, վերացնել քաղաքական կոռուպցիան, ընդ որում քաղաքական կոռուպցիայի մասին առիթ կլինի ես առաջիկայում առավել լայն հարթակներում հնարավորություն կունենամ կոնկրետ դրսևորումներով խոսել։ Օրենքով պատժել բոլոր իրավախախտներին, կայացնել իրապես անկախ եւ անաչառ դատական համակարգ, ստեղծել որակապես նոր ոստիկանություն, նպաստել ազգային արժեքներ ու բարիք ստեղծող կրթական համակարգի կայացմանը, ձգտել ձևավորել միջին խավ, ընդ որում սա միջին խավի ձևավորումը դառնալու է Արդար Հայաստանի ամենառազմավարական նպատակներից մեկը, եթե չասեմ պետության զարգացման առանցքում գտնվող ամենակարևորագույն նպատակը։ Ստեղծել կանաչ երկիր, վերականգնել Երևան քաղաքի կորցված եւ ապականված կանաչ տարածքները ու ստեղծել մաքուր շրջակա միջավայր, մեկնարկել մեր քաղաքները քաղաք այգիներ վերածելու գործընթացը, ընդ որում մենք մեր ծրագրի ներկայացման ժամանակ առավել կոնցեպտուալ կներկայացնենք, թե ինչ ենք պատկերացնում, ինչպես ենք պատկերացնում քաղաք այգի հասկացությունը։ Փոխել գյուղի կյանքը, կենցաղն ու առօրյան, առաջնորդվելով հարուստ գյուղ, հարուստ գյուղացի կարգախոսով, ընդ որում հատուկ ցանկանում եմ շեշտել, ես ինքս իմ մանկությունը պատանեկությունը անցել է գյուղում, ես ինքս խորապես կիսում եւ հասկանում եմ գյուղացու խնդիրները, ես 1000% համոզված եմ, որ քանի դեռ մենք չենք փոխել գյուղի կյանքը, ամբողջովին չենք փոխել նրա կենցաղը, մենք երբեք չենք կարող ունենալ զարգացած պետություն, որովհետև հողն է պահում երկիրը եւ գյուղացին է պահում պետությունը։ Բարձր տեխնոլոգիաների վրա հիմնված արդյունաբերության ու գյուղատնտեսության զարգացմանը, վարել ներքին շուկայի, հայրենական արտադրողի պաշտպանության ու արտահանմանը խթանմանը միտված քաղաքականություն, փոխել զբոսաշրջության կազմակերպման փիլիսոփայությունը, աջակցել երիտասարդ ընտանիքներին, արմատավորել 1 ընտանիք 4 երեխա գաղափարը։ Այս ամենի արդյունքում, որպես ապագայի պատկեր, մենք Հայաստանը պատկերացնում ենք որպես ուժեղ պետություն, անվտանգ ու ազդեցիկ հայրենիք, որակապես նոր ու արդյունավետ քաղաքական համակարգ, ազգային ու համակարգային արժեքների վրա հիմնված հայկական ընտանիք, ազգային ինքնագիտակցությամբ, հայրենիքին նվիրված, պետականամետ, բարոյական ու մարդկային բարձր արժեքներով կայացած քաղաքացի։ Սիրելի բարեկամներ, սա է մեր պատկերացած արդար Հայաստանը, որը սեփական ձեռքերով ու ազնիվ աշխատանքով իր ճակատագիրը կերտող մարդկանց հայրենիք է։ Հարգելի բարեկամներ, արդար Հայաստանը ձգտելու է իշխանության գալ միայն ու միայն օրինական միջոցներով, ընտրությունների միջոցով, իրավունքի ու օրենքի գերակայության սկզբունքների հիման վրա։ Իշխանությունը չենք օգտագործելու բարեկամների, հարազատների ու ընկերների բարեկեցությունն ապահովելու համար։ Չենք խուսափելու քաղաքական պատասխանատվությունից, պոպուլիզմին տուրք չենք տալու, լուծելու ենք պետության առջև ծառացած խնդիրները, վերջ ստեղծելով հաջորդ սերունդների համար։ Չենք կեղծելու որևէ ընտրություն, պատժելու ենք նրանց, ովքեր կփորձեն բռնանալ ժողովրդի կամքի վրա։ Կաշառք չենք վերցնելու եւ որևէ մեկին չենք կաշառելու եւ չենք գողանալու, որևէ իրավախախտ անպատիժ չի մնալու, իսկ որևէ անմեղ մարդ չի պատժվելու։
Գործելու ենք արդարամտությամբ ու մարդասիրությամբ, պատասխանատվության զգացումով ու կատարողական բարձր կարգապահությամբ։ Չենք զբաղվելու խարդավանքներով ու բանսարկություններով, այլոց ստեղծած բարիքները խլելով ու մարդկանց ունեզրկելով։ Չենք ստելու, սին խոստումներ չենք տալու, պետության ու հասարակության ունեցվածքը չենք յուրացնելու ու վատնելու, չենք տառապելու հավերժության ու անփոխարինելիության սինդրոմով, մոլուցքով, պարտության դեպքում արժանապատվորեն հեռանալու ենք։ Ժողովրդին չենք պառակտելու, նախկիներից սխալներից դասեր ենք քաղելու, իսկ նախկինում ձեռք բերված որևէ նվաճում չենք ստվերելու։ Եվ ամենակարևորը, թե իշխանության ներսում, թե իշխանությունից դուրս մնալու ենք մարդ։ Հարգելի բարեկամներ, 50 թվականի հունիսի 20-ին տեղի են ունենալու արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Արդար Հայաստան կուսակցությունը պատրաստվում է այդ ընտրություններին վճռականությամբ, որ Հայաստանում պետք է ձևավորվի որակապես տարբերվող, գործունակ եւ արդյունավետ իշխանություն, որն ունակ կլինի ապահովել Հայաստանի խաղաղ ու արժանապատիվ զարգացումը։ Մենք խորապես համոզված ենք, որ Հայաստանում ժողովրդի իշխանության ամրապնդման գործընթացը հնարավոր կլինի արձանագրել ու անշրջելի դարձնել միայն այն ժամանակ, երբ գործող իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ լեգիտիմ եւ օրինական ընտրությունների միջոցով պարտություն կկրի եւ իրապես կշնորհավորի այդ ընտրությունների արդյունքում հաղթած քաղաքական ուժին իշխանությունը փոխանցելով նրան։ Արդար Հայաստան կուսակցությունը ձգտելու է դառնալ քաղաքական այս մշակույթի հիմնադիր կողմերից մեկը։ Այնուամենայնիվ ցանկանում եմ մեկ հանգամանքի վրա սևեռել բոլորիդ ուշադրությունը։ Վերջերս վերջին 1-2 ամիսների մասին է խոսքը, մեր կուսակցության հիմնադրումից հետո տարբեր հարթակներից, տարբեր խողովակներով, տարբեր մարդկանց շուրթերով, զանգվածային լրատվամիջոցների ենթատեքստերով, կսմիտներով, չգիտեմ, տարբեր ասեկոսեների մակարդակներով, ընդ որում նաև երբեմն մոլորյալ բարեխիղճ, այսպես ասած, մեր մասին ճակերտավոր մտածողներ մեզ ուրեմն հասցնում են ճակերտավոր, թե մենք փոքր ենք, թույլ ենք, նորաստեղծ ենք, հետևաբար դժվար է լինելու, անհնար է լինելու եւ այլն եւ այլն եւ այլն։ Գիտեք, ցավոք սրտի, Հայաստանը ղեկավարած նախկին քաղաքական ռեժիմների գործունեության ամենավտանգավոր եւ ուղղակի կործանարար դետալներից մեկն էլ նա է, որ Հայաստանի Հանրապետությունում ուժի չափանիշն են այդ մարդիկ պղծել։ Այդ ովքեր են այդ հզորները, որ մենք էլ թույլ ենք, հա։ Տարիներ շարունակ պետությանն ու հասարակությունը լափածները, բանդաներ պահողներն ու դրա համար չպատժվածները, մեծ ու փոքր կոռուպցիոնիստները, բոլոր ժամանակների ընտրակեղծարարները, Հայաստանում սա է ուժի չափանիշը, այսինքն ուժեղը հանցագործն է, այսինքն պետք է պարտադիր դու հանցագործ եղած լինես, դու պետք է պարտադիր կաշառ կոռուպցիայով զբաղված լինես, դու պետք է պարտադիր անօրինական ճանապարհով ահռելի եկամուտներ կուտակած լինես, դու պետք է անպայման ուրեմն կասկածելի վարքագծով ու արժե համակարգով թիկնապաներով պատտվես, որպեսզի համարվես ուժեղ։ Ես ակնկալում եմ, սիրելի բարեկամներ, որ մեր ժողովուրդն այս անգամ իսկապես գիտակցված ընտրություն է անելու իր քվեն տալով գիտելիքին, ազնիվին, չկաշառվածին ու չկաշառողին, օրենքի եւ իրավունքի գերակայությամբ առաջնորդվողին, արդար Հայաստան կառուցելու վճռականությամբ։ Ուրեմն մենք տրամադրված ենք վճռական, որպեսզի խոսքս ավելի փաստարկված լինի, ես ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետեւյալ փաստական տվյալների վրա։ 2018 թվականի դեկտեմբերի 5-ին տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակ Հայաստանի Հանրապետությունում ընտրողների ընդհանուր թիվը կազմել է 2.593.140 մարդ։ Այլ հարց է, թե դա որքանով է իրատեսական, բայց այնուամենայնիվ այդ թվերը փաստարկված են եղել, որից ընտրություններին մասնակցել է 1.261.105 մարդ։ Այսինքն ընտրողների շուրջ 49%-ը, ընդամենը 3 տարի առաջ 2018 թվականի դեկտեմբերի արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին է խոսքը։ Այս պահի դրությամբ որևէ նախադրյալ չկա արձանագրելու, որ առաջիկայում նախատեսվող ընտրություններին կմասնակցեն ավելի շատ ընտրողներ։ Ճիշտ հակառակը, անորոշությունը, քաղաքական համակարգի ներկա խաղացողների նկատմամբ օրեցօր աճող անվստահությունը
հիասթափությունը կարող է պատճառ դառնալ, որ մարդիկ կամ մարդկանցից շատերը պարզապես չգնան ընտրատեղամասեր։ Սրան զուգահեռ հարկ է արձանագրել, որ բազմաթիվ պատճառներով գործող իշխանությունը կորցրել է իր նախկին քաղաքական վարկանիշը։ Իհարկե մեր հիմնադիր համագումարում ես շատ ծավալուն անդրադարձել եմ Նիկոլ Փաշինյանի իշխանության ուրեմն գործունեությանը, այսօր ես ուղղակի մեր ավելի շատ շեշտը դրեցի մեր կուսակցության տեսլականին ռազմավարական դրույթներին, դրաբար դրանց անդրադառնալու անհրաժեշտություն չեմ տեսնում, բայց ցանկանում եմ արձանագրել, որ 2018 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններին այդ 1.261.000 ընտրություններին մասնակցող անձանցից Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքական դաշինքը ստացել է 884.864 ձայն։ Գոնե իմ տպավորությամբ օբյեկտիվ ու սուբյեկտիվ տարբեր պատճառներով գործող իշխանության քաղաքական վարկանիշը նվազել է առնվազն 50%-ով։ Ավելի պարզ ասած, ամեն յուրաքանչյուր երկրորդ մարդը հիասթափվել է Նիկոլ Փաշինյանից։ Եվ սա տարբեր սոցիոլոգիական հետազոտությունների, տարբեր քաղաքական վերլուծությունների արդյունք է։ Ընդ որում ցանկանում եմ ընդգծել, եթե խոսքը գնա սոցիոլոգիական հետազոտությունների, ինչը շատ մտահոգիչ է մեր տիպի երկրներում։ Ընտրողների 57%, այսինքն մեծամասնությունը չկողմնորոշված է, թե որ քաղաքական թիմին պետք է իր ձայնը տա առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Իսկ գործող իշխանության վարկանիշը տատանվում է 30-ից 35%-ի շրջանակներում։ Սա որևէ մեկի կողմից չի վիճարկվում, ավելի լուրջ վերլուծությունների կամ մտորումների տեղիք է տալիս։ Եթե նույնիսկ, հարգելի բարեկամներ, առաջիկա ընտրություններին ավելի քիչ մարդ մասնակցի, քան նախորդ ընտրությունների ժամանակ, այնուամենայնիվ ակնհայտ է վեր նշված հիմնավորումների համատեքստում, որ շուրջ 400.000 ընտրող, որը նախորդ ընտրություններին իր ձայնը տվել էր Նիկոլ Փաշինյանին, այս անգամ նրան ձայն չի տալու, ուղղակի ձայն չի տալու։ Միաժամանակ գրեթե վստահ եմ, որ այդ մարդկանցից գերակշիռ մեծամասնությունը չեն ընտրի նաև նախորդ իշխանություններին, բոլոր ժամանակների բանդիտներին, մարդասպաններին, կոռուպցիոնիստներին, անպատիժ մնացած ու ազատության մեջ վխտող հանցագործներին, Հայաստանի ապագան ապականացներին ու թալանչիներին, Արցախը հայաթափածներին եւ Արցախի հարցը հաղթողի դիրքերից ու արժանապատվորեն չլուծողներին։ Ես հույս ունեմ, որ մեր ժողովուրդը այս գործընթացում իսկապես դրսևորելու է գիտակից առանց էմոցիոնալ հարթության վրա կառուցված վարքագիծ եւ գիտակցված ընտրություն է անելու։ Արդար Հայաստան կուսակցությունը ձգտելու է վճռականորեն խոսել վերը նշված հայրենակիցների հետ, ցույց տալով Հայաստանի ռազմավարական զարգացման այլընտրանքը, փորձելով վերականգնել նրանց հույսն ու հավատը մեր հայրենիքի վաղվա օրվա նկատմամբ, ապացուցելով, որ առանց արդար հասարակության, ազդեցիկ ու արդար Հայաստան կառուցելու մենք չենք կարող ու ամուր կանգնել հարատև ապրել մեր հայրենիքում։ Այդ 400.000 ընտրողն այս ընտրություններում, խնդրում եմ ուշադիր լսեք, Նիկոլ Փաշինյանից հիասթափված 400.000 ընտրողը այս ընտրություններում որոշելու է Հայաստանի արժանապատիվ ապագան։ Մենք խոսելու ենք դրանցից յուրաքանչյուրի հետ, նրանց հետ միասին ձգտելով փոխել մեր պետության որակն ու պետության ընթացքը եւ կառուցել իրապես արդար Հայաստան։ Ուրեմն կոչ եմ անում բոլորիդ մասնակցել արդար Հայաստանի կառուցմանը, լինել առաջիկա խորհրդարանական ընտրությունների ժամանակ ակտիվ, ամբողջությամբ ներգրավել արտահերթ խորհրդարանական ընտրությունների գործընթացին եւ ճանապարհ բացել դեպի արդար Հայաստան։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն պետք է կայացնենք մի շարք որոշումներ, որոնց նախագծերը մշակվել են համագումարի կազմակերպիչների կողմից, կուսակցության ծրագրի եւ կանոնադրության նախագծերը, ինչպես նաեւ քվեարկության մանդատները նախապես հարգելիներս տրամադրվել են ձեզ։ Համագումարի օրակարգում ներառված հարցերի քվեարկությունը պատշաճ կազմակերպելու համար առաջին հերթին պետք է ընտրենք հաշվիչ հանձնաժողովի անդամներ։ Համագումարի կազմակերպիչներն առաջարկում են հաշվիչ հանձնաժողովի անդամներ ընտրել Մանուկ Հակոբյանին, Արտակ Մկրտչյանին եւ Մարիամ Սարդարյանին։ Խնդրում եմ Մանուկ Հակոբյանին, Արտակ Մկրտչյանին եւ Մարիամ Սարդարյանին ոտքի կանգնել։ Ովքեր են կողմ Մանուկ Հակոբյանին, Արտակ Մկրտչյանին եւ Մարիամ Սարդարյանին ընտրել հաշվիչ հանձնաժողովի անդամ։ Իջեցրեք, խնդրում եմ։ Դեմ, ձեռնպահ,
Որոշումն ընդունվեց միաձայն, շնորհավորում ենք, զբաղեցրեք ձեր տեղերը։ Հարգելի բարեկամներ, առաջարկվում է համագումարի օրակարգում ներառել հետևյալ հարցերը. Արդար Հայաստան կուսակցություն հիմնադրելու, Արդար Հայաստան կուսակցության ծրագիրն ընդունելու և կուսակցության կանոնադրությունը հաստատելու, Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի և վերահսկիչ հանձնաժողովի թվակազմերը հաստատելու, Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամներ ընտրելու, կուսակցության վերահսկիչ հանձնաժողովի անդամներ ընտրելու, Արդար Հայաստան կուսակցության նախագահ ընտրելու և Արդար Հայաստան կուսակցության պետական գրանցման համար լիազորված անձ ընտրելու մասին։ Խնդրում ենք հաստատել հիմնադիր համագումարը օրակարգով, ովքեր են կողմ հաստատել համագումարի օրակարգը, իջացրեք դեմ, ձեռնպահ, որոշումն ընդունվել, շնորհակալություն օրակարգի հաստատելու համար։ Օրակարգի առաջին հարցի քննարկումից առաջ Արդար Հայաստան կուսակցության հռչակագիրը հրապարակելու համար ամբիոնի մոտ եմ հրավիրում համագումարի կազմակերպիչներից Էդուարդ Տերտերյանին, խնդրեմ պարոն Տերտերյան։ Շնորհակալություն։ 16 մայիսի 2021 թվական քաղաք Երևան։ Արդար Հայաստան կուսակցության հիմնադիրները արտահայտելով միասնական կամք, գիտակցելով իրենցից յուրաքանչյուրի պատասխանատվությունը Հայաստանի և Արցախի ապագայի նկատմամբ, հիմնվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության առաջին հոդվածով ամրագրված արժեքների վրա, համախմբվելով Արդար Հայաստան կառուցելու գաղափարի շուրջ, նպատակ հետապնդելով տեսանելի ապագայում դառնալ հանրային կյանքի առանցքային դերակատարներից մեկը, հռչակում են Արդար Հայաստան կուսակցությունը։ Արդար Հայաստան կուսակցության նպատակն է ազգային ինքնության հիմքի, սոցիալ-տնտեսական բարեկեցության ապահովման ու ժամանակի պահանջներին համահունչ պաշտպանական համակարգի ձևավորման միջոցով կառուցել ուժեղ ու զարգացած հայկական պետություն, անշրջելի դարձնել սահմանադրականության գաղափարաբանությունը, ստեղծել ամբողջությամբ կոռուպցիայից զերծ արդյունավետ կառավարում հանրային կյանքի բոլոր ոլորտներում, վերացնել քաղաքական կոռուպցիան, ապահովել ժողովրդավարության և մարդու իրավունքների հիմնարար սկզբունքների կենսագործունեությունը, ստեղծել ու կայացնել իրավական պետություն, որակապես նոր ու արդյունավետ քաղաքական համակարգ, որին հասնելու համար անհրաժեշտ է ընդունել որակապես նոր, լեգիտիմ սահմանադրություն, վերականգնելով կիսանախագահական կառավարման համակարգը։ Կուսակցության ռազմավարական նպատակն է Հայաստանը դարձնել հաջողության հասնելու և հաջողակ մարդու երկիր, հիմնված հայ ժողովրդի պատմական հիշողության, ազգային ինքնության և հոգևոր մշակութային ժառանգության վրա։ Կուսակցության ռազմավարական նպատակն է Հայաստանում միջին խավի ձևավորումն ու կայացումը, որը ժամանակակից զարգացած հասարակության հիմնական սոցիալական հիմքն է։ Կուսակցությունը, գիտակցելով իր առաքելությունը, քաղաքական գործունեության ընթացքում ձգտելու է ձևավորել պետականաշինության ավանդույթներ, պահպանելով եղածը, որոնք երաշխավորելու են հուսալի, կայուն և զարգացող քաղաքական ու պետական կարգերը։ Կուսակցության համար սկզբունքորեն անընդունելի է հակաօրինական ճանապարհով որևէ քաղաքական ուժի, անհատի կամ խմբավորման կողմից իշխանության զավթումը։ Արդար Հայաստան կուսակցությունը կենտրոնամետ քաղաքական ուժ է, որի գործունեության հիմքում դրված են ազատության և արդարության սկզբունքները։ Կուսակցությունը մերժում է որևէ գաղափարախոսական ծայրահեղականություն, կուսակցական դոգմա և արմատականություն։ Կուսակցության դիրքորոշումը Արցախի հիմնախնդրի լուծման կապակցությամբ հիմնված է Հայաստանի և Արցախի անկախության հռչակագրերով ամրագրված սկզբունքների վրա։ Կուսակցության համոզմամբ Հայաստանում անհրաժեշտ է հաստատել արդարություն և իրականացնել բեկում հանրային կյանքի բոլոր ոլորտներում, ստեղծել իրապես անկախ, անաչառ ու արդար դատական համակարգ։ Կուսակցության առաջնահերթություններից է ստեղծել հայրենադարձությունը խթանելու, արտագաղթի տեմպերը նվազեցնելու, Հայաստանը ներդրողների համար ավելի գրավիչ և Հայաստանի Հանրապետությունը միջազգային տարբեր կառույցների և պետությունների համար ավելի վստահելի գործընկեր դարձնելու իրական նախադրյալներ։ Կուսակցությունը վստահ է, որ պետությունը պարտավոր է ապահովել շրջակա միջավայրի պահպանությունն ու վերականգնումը, բնական պաշարների ողջամիտ օգտագործումը, մարդու առողջության և բարեկեցությանը նպաստող շրջակա միջավայրում ապրելու իրավունքը։ Կուսակցության համար առանցքային է լինելու հայոց լեզվի պահպանումը,
որպես Հայաստանի Հանրապետության պետական լեզու, որպես աշխարհի հնագույն լեզուներից մեկը, ապահովելով դարեր շարունակ համամարտկային արժեքներ փոխանցողի, հայկական արժեքներ արարողի, նրա բացառիկ դերակատարության շարունակականությունը։ Կուսակցության համոզմամբ պետությունը պարտավոր է ստեղծել ազգային արժեքները պահպանելու անհրաժեշտ միջավայր, ապահովել հայ մշակույթի զարգացման նպաստավոր ու ժամանակակից պայմաններ եւ կայացնել այնպիսի կրթական համակարգ, որը կծառայի հայ ժողովրդի ազգային ինքնության, պահպանման եւ արժանապատիվ քաղաքացի դաստիարակելու կարևորագույն նպատակին։ Արդար Հայաստան կուսակցությունը գիտակցում է ստանձնած պատասխանատվությունը, ունի այն կյանքի կոչելու համար անհրաժեշտ որակներով եւ վճռականությամբ ոշտված թիմ։ Միացեք Արդար Հայաստան կառուցելու արժանապատիվ գործընթացին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Տեր-Տեր։ Այսպիսով, օրակարգի առաջի հարցի կապակցությամբ, ովքեր են կողմ հիմնադրել Արդար Հայաստան կուսակցությունը, իջեցրեք, խնդրում եմ, դեմ, ձեռնպահ, որոշումն ընդունվեց, շնորհավորում եմ բոլորիս, ցանկանում պեղումնավոր գործողություն։ Օրակարգի երկրորդ հարցի կապակցությամբ ովքեր են կողմ Արդար Հայաստան կուսակցության ծրագիրն ընդունելու եւ կանոնադրությունը հաստատելու համար, իջեցրեք, դեմ, ձեռնպահ, որոշումն ընդունվեց, շնորհակալություն։ Օրակարգի երրորդ հարցի կապակցությամբ համագումարի կազմակերպիչներն առաջարկում են Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամների թիվը հաստատել 15, իսկ վերահսկիչ հանձնաժողովի կազմը 3։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, որոշումն ընդունվեց, շնորհակալություն։ Օրակարգի 4-րդ հարցի կապակցությամբ կառավարման խորհրդի ընտրության գաղտնի քվեարկության արդյունքները հաշվիչ հանձնաժողովի կողմից քիչ առաջ այսինքն պատրաստ է, չէ՞, կարծում եմ պատրաստ են, խնդրում եմ մի հատ ներկայացրեք։ Այսպիսով, փակ գաղտնի քվեարկության արդյունքում Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամներ են ընտրվել։ Խնդրում եմ ծափող ջուններով Նորիկ Նորիկյան, խնդրեմ համեցեք, Էդուարդ Տերտերյան, Սամվել Պողոսյան, Մարինե Նուրբեկյան, Արմեն Ավանեսյան, Բեգլար Ազիզյան, Ռաֆայել Հովանիսյան, Դավիթ Գևորգյան, Գրիգորյան, Ադելինա Շահինյան, Արտակ Հովանիսյան, Վահե Գրիգորյան, Թերեզա Զաքարյան, Լևոն Գալոյան, Նվեր Ղարամանյան, Դավիթ Կարապետյան, ես էստեղ։ Շնորհավորում ենք, շնորհավորում ենք։ Օրակարգի 5-րդ հարցի կապակցությամբ համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության վերահսկող հանձնաժողովի անդամներ են առաջադրում Գոր Մուշեղի Մեծոյանին, Լիլիթ Սերյոժայի Մանասերյանին եւ Լևոն Մարլենի Մեդոյանին։ Ովքեր են կողմ Գոր Մեծոյանին, Լիլիթ Մանասերյանին եւ Լևոն Մեդոյանին ընտրել կուսակցության վերահսկող հանձնաժողովի անդամներ։ Իջեցրեք, խնդրում եմ։ Դեմ, ձեռնպահ չունենք։ Որոշումն ընդունվեց միաձայն, պարոնայք, շնորհավորում ենք ձեզ առանց։ Բոլորի շնորհավորում ենք։ Օրակարգի 6-րդ հարցի կապակցությամբ համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության նախագահի թեկնածու են առաջադրում Նորիկ Նորիկյանին։ Ովքեր են կողմ Նորիկ Նորիկյանին ընտրել կուսակցության նախագահ։ Իջեցրեք, խնդրում եմ, դեմ, ձեռնպահ, որոշումն ընդունվեց միաձայն, պարոն Նորիկյան, շնորհավորում եմ ձեզ։ Օրակարգի 7-րդ հարցի կապակցությամբ համագումարի կազմակերպիչները Արդար Հայաստան կուսակցության պետական գրանցման համար որպես լիազորված անձ առաջադրում են Նորիկ Նորիկյանին։ Ովքեր են կողմ Նորիկ Նորիկյանին ընտրել որպես լիազորված անձ պետական գրանցման համար։ Շնորհակալություն, դեմ, ձեռնպահ չունենք։
Որոշումն ընդունվեց միաձայն, շնորհակալ եմ։ Հարգելի բարեկամներ, օրակարգի հարցերը սպառվեցին, ջերմորեն շնորհավորում ենք բոլոր ընտրվածներին ցանկանալով արգասավոր գործունեություն, իսկ այս պահին մենք անցնում ենք ելույթներին, ելույթի խոսքով հանդես կգա կառավարման խորհրդի նորընտիր անդամ Սամվել Պողոսյանը, խնդրեմ պարոն Պողոսյան համեցեք։ Ես շատ ուրախ եմ, որ մենք այսօր միասին ստեղծում ենք Արդար Հայաստան կուսակցությունը, մի կուսակցություն, որի նպատակն է այս երկրում, մեր հայրենիքում հաստատել արդարություն, ստեղծել հզոր, բարգավաճող, անվտանգ երկիր։ Ինչու են Արդար Հայաստան, որտեղ առանց արդարության չի կարող լինել զարգացում, չի կարող տնտեսական զարգացում լինել, չի կարող անվտանգությունը ապահովված լինել, ամեն ինչ կլինի կիսատ պրատ, ինչպես եղել է մեր երկրում։ Մենք գալիս ենք, որպեսզի այս երկրում վերջ տանք անարդարությանը, կեղծիքին, ստին, պոպուլիզմին, պետք է վերջ տալ այդ ամենին, հասկանալ, որ այդ ամենը հանգեցրել մեր այսօրվա ողբալի իրավիճակին, բայց այս վիճակից մենք դուրս գալու հնարավորություն ունենք։ Մենք փորձելու ենք կառավարման համակարգում կատարել բարեփոխումներ, անցնելով կիսանախագահական կառավարման համակարգի, փորձելու ենք կառավարման համակարգում տեղ տալ միայն արհեստավարժ, պրոֆեսիոնալ եւ ազնիվ մարդկանց։ Մենք փորձելու ենք մեր երկրի անվտանգությունը ապահովել ճիշտ արտաքին քաղաքականություն վարելով։ Մենք գալիս ենք որպես հայամետներ։ Մենք օտարամետ չենք, օտարամոլ չենք եւ օտարների հանդեպ էլ որևէ բան չունենք։ Մենք հասկանում ենք, որ պետք է հարգել բոլոր երկրներին, բոլոր գերտերություններին, բոլոր փոքր երկրներին, հարևաններին, իհարկե բացի թուրքական տեսակի հարևաններից, եւ մենք հնարավորություններ պետք է ստեղծենք մեր ազգի շահերից ելնելով ճիշտ համագործակցություն հաստատել աշխարհի բոլոր ուժային կենտրոնների հետ, տնտեսական կենտրոնների հետ եւ ապահովել մեր երկրի համար զարգացում, բարեկեցություն եւ իհարկե անվտանգություն, որը ամենաառաջնահերթ խնդիրներից մեկն է։ Մենք փորձելու ենք զարգացումը ապահովել ամենաներքևի մակարդակից։ Դպրոցից, մանկապարտեզից պետք է մենք այնպիսի սերունդ դաստիարակենք, որը կարողանա վաղը դառնալ լավ մասնագետ, այս երկրի համար դառնա պիտանի քաղաքացի եւ ապահովի մեր երկրի համար հզորություն։ Մենք փորձելու ենք վերականգնել մեր հաղթանակի նկատմամբ ունեցած զգացումը։ Փորձելու ենք վերականգնել դուխով բառի իրական իմաստը։ Փորձելու ենք վերականգնել իհարկե նաև մեր տարածքային ամբողջականությունը։ Հայաստանի տարածք է նաև Արցախը, դա չպետք է մոռանանք։ Դրանց չպետք է մենք հեռու գնանք։ Մենք դրան պետք է ձգտենք եւ հասնենք։ Այսքանով կավարտեմ, շնորհակալություն համատեղ աշխատանքի համար։ Բեմ է հրավիրվում կառավարման խորհրդի նորընտիր անդամ Ադելինա Շահինյանը, խնդրեմ Տիկին Շահինյան համեցեք։ Բարև ձեզ, հարգելի ներկաներ։ Քայլարշավից մինչև վարչապետի աթոռին կործանարար առաքելությամբ հայտնվածի 3 տարիների անարդյունավետ աշխատավոճը հանգեցրեց մերօրյա իրականության այս քաոսային վիճակին։ Մարդկության պատմության ընթացքում հեղափոխություններ տեղի են ունեցել բազմաթիվ անգամներ, եւ ցանկացած հեղափոխական ընթացք ենթադրում է քաղաքականորեն անբիծ մարմնի ձևավորում, հանուն սոցիալական կյանքի նոր որակի։ 2018 թվականի հեղափոխությունը այլ արդյունք ունեցավ։ Քաղցր խոստումներից մինչև դառը հիասթափություն։ Հանրային կյանքի գեթ 1 ոլորտում ականատես չեղանք խոսքի ու գործի համապատասխանության, բայց փոխարենը սերտեցինք մտքերի լճացման, բարոյական տկարության թեորեմները։ Մեր պատմության արահետներում միշտ էլ գոյապայքար ենք մղել։ Տեսել ենք ավեր, աղետ, կոտորած պատերազմ, բայց մեր ցավը միշտ վերածել ենք ուժի, կամքի, իմաստության ու զորության, ձգտելով պահպանել ու շենացնել մեր հայրենիքը։ Այժմ, երբ ունենք պետականության պահպանման խնդիր, մեծ պատասխանատվությամբ պետք է առաջ շարժվել եւ խորը գիտակցությամբ վերանայել խնդիրների լուծման ուղիները։ Մենք այլընտրանք չունենք։
Պետք է կարողանանք հաղթահարել ներքաղաքական այս ծանր ճգնաժամը, վերակերտենք մեր պետականությունը, հզորացնենք մեր հայրենիքը, այն հայրենիքը, որի համար իրենց կյանքը նվիրեցին հազարավոր քաջարի հայորդիներ։ Կարևորել է պետք մեր գիտակցության առողջացման անհրաժեշտությունը, քանզի Հայաստանի ապագան կախված է յուրաքանչյուրիս անխաթար ու արդարամիտ մտածողությունից։ Այսօրվա հրամայականն է տեր կանգնել մեր հայրենի հողին, քանզի մարդկային գործերի մեջ հայրենիքի նվիրվածությունն ու պաշտպանությունն են ամենասրբազանը։ Արդար Հայաստան կուսակցությունը մուտք գործելով քաղաքական դաշտ գիտակցում է իր ստանձնած առաքելության պատասխանատվությունը եւ վստահ է, որ հայրենանպաստ միասնական աշխատանքի եւ վճռական կամքի շնորհիվ հնարավոր է երկիրը դուրս բերել այս ծանր վիճակից, վերականգնել ժողովրդի վստահությունը պետության հանդեպ եւ վերահաստատել ազգային արժանապատվությունը։ Այո, մենք պետք է կերտենք մեզ արժանի ճակատագիրը, քանզի մեր նպատակը հստակ է։ Պայքարը արդար։ Շնորհակալություն։ Ձայնը տրվում է հարգարժան պարոն Սարգիս Զորանյանին, պարոն Զորանյան, խնդրում եմ համեցեք։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի հրապարակիցներ, հարգարժան հյուրեր, Արդար Հայաստանի նախընտրական այս համագումարի անդունից պատիվ ունեմ ողջունել բոլորից, մաղթելով արդյունավետ աշխատանք և կորով մեր հեռագնա նպատակների քայլ առ քայլ իրականացման բարդ ու պատասխանատու ճանապարհին։ Գիտակցենք, թե ոչ այնքան հայկական պետականությունն ու աշխարհասփյուռ հայությունը կանգնած են գոյության հազարամյակների ամենաճակատագրական խաչմերուկներից մեկի դեմ հանդիման։ Ցանկացած նախաձեռնություն, որ կյանքի է կոչվում, առաջին հերթին պետք ունի ներշնչելու ազգի, պետության կյանքի տվյալ ժամանակում իր ստեղծման ծայրահեղ անհրաժեշտության զգացում։ Անցյալ տարվա աշնան համազգային աղետը նույն մասշտաբայնության համազգային վերակենդանացման և վերելքի հրամայականում։ Պատերազմում պարտության ու խայտարակ կապիտուլյացիայի հիմքում, որքան էլ փնտրենք առանձին վերցրած մեղավորների, դավաճանների ու ապիկար անգործունակների, մեզ չի ազատելու Հայաստան պետության ընդհանուր պատկերը արձանագրելու պարտադրանքից։ Ծայրից ծայր կաթվածահար պետություն, անխտիր բոլոր օղակների անսարքությամբ ու անհեռանկար գործունեությամբ։ Ու եթե գործ չունենայինք ամենայն ազգային նպատակաուղղված ոչնչացնող քայլերի հետ, անվարան կարելի էր ասել որևէ գործունեության իսպառ բացակայությամբ։ Եզրակացությունը մեկն է։ Նորանկախ Հայաստանի գոյության 3 տասնամյակների ընթացքում այդպես էլ իհայտ չեկան ուժեր, գետ մեկ ուժ, ով պետական օղակներն ու բարձրագույն իշխանությունը կհամալրեր անհատներով, որոնց գործունեությամբ պիտի զորանար մայր երկիրը մրցունակ գիտությամբ ու մշակույթով, դպրոցով, արդյունաբերությամբ, գյուղատնտեսությամբ, մյուս ճյուղերով եւ իհարկե, որն ամենակարևորն ընտանիքների արժանապատիվ բարօրությունն ապահովող մշտական աշխատանքով։ Եվ ուրեմն այսօր ավելի քան պահանջվում են նոր ուժեր եւ անհատներ եւ այնպիսիք, ովքեր ունեն նոր կետից, նոր երկիր կառուցելու հստակ տեսլականներ եւ պրոֆեսիոնալ կարողություններ, տեսական թեզերի եւ իրական կյանքի միջև խզումը բացառելու համար։ Որտեղից պետք է սկսել զարգացումը։ Պետք է սկսել ինքնամաքրումից, անհատապես եւ ազգովին։ Հայկական բուն ինքնությունից հեռացած մեր էության ու վարքի արմատական վերանայումից։ Եթե հայացք նետելու լինենք հայության հեռավոր հաջողած դարերի կողմը, ապա անշփոթ կերպով կճանաչենք արդարությունը որպես արժեքների արժեք,
որպես բանալի պետության կայացման ու կենսունակության ինքնաբավ ներքին կյանքով եւ ամրակուր արտաքին պարիսպներով։ Մեր ապագան, մեր փառավոր անցյալը վերածնելու, մեր ազգային դիմագիծը վերգտնելու, ժամանակակից աշխարհին հասկանալի եւ ընդունելի դառնալու ունակության մեջ է։ Շնորհավորում եմ բոլորիս հայկական պետական կյանքին մաս կազմելու միանգամայն իրագործելի հնարավորության համար եւ հանուն մեր պետականության զորացման բոլորս ի գործ։ Շնորհակալություն ուշադրության համար եւ Արդար Հայաստան։ Հաջորդը խոսքը տրվում է Արդար Հայաստան կուսակցության կանանց խորհրդի ղեկավար Արմինե Խաչատրյանին, խնդրում եմ, Տիգին Խաչատրյան։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ, որ այսօր ներկա եք Արդար Հայաստան կուսակցության համագումարին։ Մեր այսօրվա հավաքը եւս մեկ առիթ է համախմբվել եւ մեր ուշադրությունը սևեռել մեր երկրում կատարվող իրադարձությունների վրա։ Բոլորս հասկանում ենք, որ վիճակը օրհասական է։ Այսօր թշնամին մեր կառավարության, պաշտպանության նախարարության եւ գլխավոր շտաբի անգործության հետևանքով անարգել ներխուժել է մեր պետության սուվերեն տարածք եւ դիրքեր է փորձում ամրացնել։ Եթե որոշ մարդիկ ժամանակին անհեռատեսորեն շշնջում էին, թե Արցախը տալով հանգիստ ենք ապրելու, ապա այսօր կարծում եմ պետք է համոզվեն, որ թշնամիներով շրջապատված այս տարածաշրջանում 90-ականների Արցախյան պատերազմի մեր հերոսները իզուր չէր, որ իրենց կյանքի գնով պահեցին Արցախը։ Երևանի կենտրոնում գուցե չզգացվի, թե ինչ է կատարում սահմանին, բայց Սյունիքի եւ Գեղարքունիքի սահմանամերձ գյուղերի բնակիչները արդեն զգում են օր-օրի ահագնացող վտանգը։ Այսօրվա կարևորագույն խնդիրը մեր երկրի անվտանգությունն է։ Միայն իրական սրտացավը ու հայրենասերը կարող է տեր լինել մեր սահմաններին, հզորացնել բանակը, լինել զինվորի կյանքի երաշխավորը։ Ես բոլորիս կոչ եմ անում համախմբվել, որովհետև մեր ապրած ժամանակաշրջանը կարող է որոշիչ լինել մեր պետականության գոյության համար։ Մեզնից յուրաքանչյուրը մեր պետության գոյության երաշխավորը պետք է դառնա։ Մեր մեջ պետք է արթնանա արիական ազգի ոգին։ Այո, վերջին 100-ամյակը ծանր էր մեր ժողովրդի համար։ Մեր մեջ սերմանվեց զոհի հոգեբանությունը։ Գենետիկ մակարդակով մենք զգում ենք հայրենիքի կորստի ցավը։ Մեզ ուզում էին ջնջել աշխարհի երեսից, բայց մենք կանք ոչ միայն մեր հայրենիքի սահմաններում, այլև ողջ աշխարհով մեկ։ Իսկ ամենացավալին թշնամիների համար այն է, որ մենք ունենք անկախ պետություն եւ պետականություն։ Ուրեմն բարձր պատասխանատվությամբ պետք է փայփայենք ու պահպանենք Հայաստանի Հանրապետությունը։ Ժամանակն է ուղղել մեր մեջքը, վերհիշել մեր ով լինելը եւ վճռական քայլելով փոխել այս կործանարար ուղին։ Մեզնից յուրաքանչյուրն այսօր ունի առաքելություն։ Առաքելություն հաղորդելու մյուսներին, որ մենք ունենք այլընտրանք, որ մենք կարող ենք դուրս գալ սևերի ու սպիտակների այս պարտադրված խաղից, որը մեր պետականության հիմքերի թուլացման պատճառը դարձավ։ Անկախ այն հանգամանքից, որ այսօր կեղծ երկընտրանքի առաջ են փորձում կանգնեցնել մեր ժողովրդին, պարտադրելով ընտրել չարյաց փոքրագույնը, այնուամենայնիվ պետք է հասկանանք, որ սա եւս հերթական մանիպուլյացիան է, պառակտել, կիսել, վախեցնել մեկը մյուսով եւ դրանով իսկ ձայներ կորզել։ Թվացյալ մանրուքների վրա ուշադրություն չդարձնելը գլոբալ տեսակետից սխալ վերջնյարդյունքի է հանգեցնում։ Հուսով եմ մեր հասարակությունը այսքան փորձված լինելով չի ենթարկվի հերթական խաբկանքին եւ դուրս կգա նախկին ներկա պարտադրվող խաղից, կփնտրի եւ անպայման կգտնի այլընտրանքը, նորը, մաքուրը, արդարը։ Մանավանդ, որ այլընտրանք կա եւ այդ այլընտրանքը մենք ենք։ Մնում է միանանք եւ հիմք դնենք անվտանգ ու արդար Հայաստանի կառուցմանը։ Հարգելի ներկաներ, մենք չենք գործում ընդդեմ, մենք գործում ենք հանուն, հանուն Հայաստանի Հանրապետության ապագայի, հանուն երկրի, որում տեսնելու ենք մեր երեխաների ապագան։ Մենք ազգային եւ պետական շահը գերակա արժեք համարող անկախության սերունդն ենք, ովքեր եկել են տեր կանգնելու եւ ոտքի կանգնեցնելու իրենց երկիրը։
Սերնդափոխությունը կլուծի նախկինների եւ ներկաների, սևերի ու սպիտակների եւ մնացած բոլոր պիտակավորումների հետևանքով երկիրը դեպի անդունդ տանող իրավիճակը։ Մենք կարևորում ենք գիտելիքը, մասնագիտական փորձը, մտավոր ներուժը, մենք սիրում ենք մեր երկիրը։ Ուղղակի կանգնեք մեր կողքին, միասին կառուցենք իսկապես արդար Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ելույթը կեզրափակի ուսանող Արթուր Սիմոնյանը, խնդրեմ պարոն Սիմոնյան, համեցեք։ Վստահաբար կարող ենք փաստել, որ մեր ներքաղաքական ճգնաժամը թույլ է տալիս մեր թշնամիներին ավելի լկտիանալ եւ հավակնություններ ցուցաբերել մեր տարածքային ամբողջականության նկատմամբ։ Հետևաբար պետք է բարձրացնենք մեր զգոնությունը, դուրս գանք կեղծ օրակարգերի քննարկումից եւ որպես դրանք չօգտագործենք քաղաքական դիվիդենդներ շահելու գործիք։ Վերջի վերջո անհրաժեշտ է փոխել մեր մշակույթը քաղաքական եւ երկխոսել, հատկապես երբ խնդիրները վերաբերում են մեր ազգային անվտանգությանը։ Ի վերջո պետք է հասկանանք, որ ռազմական էսկալացիայի պարագայում ցանկացած քարոզարշավ անիմաստ կդառնա։ Արդար Հայաստան կուսակցությունը հերանեկարում ունենալով իսկապես ազդեցիկ ու հզոր երկիր կառուցելու հեռանկարը չի ստեղծվել միայն ներկա նախընտրական խնդիրներ լուծելու համար եւ նպատակ է հետապնդում ապագայում վստահություն շահելու միջոցով էական բարեփոխումներ կատարելու մեր հանրային կյանքում եւ այո պետք է սկսել անվտանգային համակարգից առանց մեր ուժը ցույց տալու վստահաբար կարող ենք ասել որ թշնամին ավելին են կդառնա եւ ավելի մեծ նկարտումներ կունենա բայց ներկայիս իրականությունը պետք է չհուսահատեցնի մեզ այլ ընդհակառակը պետք է ավելի զգոնացնի եւ մեզ մղի դեպի մեր արժանապատվությունը վերականգնելու ձգտմանը եւ եթե պարտությունը բոլորինս է ապա փաստենք որ հաղթանակը առավել քան բոլորինս պետք է լինի եւ այստեղ յուրաքանչյուր ոք անելիք ունի կարևորելով անվտանգության հարցերը փաստենք որ ունենք խնդիրներ բոլոր ոլորտներում լինի դա կրթություն, սպորտ, էկոնոմիկա, գյուղատնտեսություն Արդար Հայաստան կուսակցությունը նպատակ ունի իր կարողունակ թիմով ինչպես նաև ոլորտի լավագույն մասնագետների ներգրավմամբ եւ արդար ազնիվ երիտասարդների ներգրավմամբ հասնելու էական փոփոխությունների մեր հանրային կյանքի բոլոր ոլորտներում հատկապես կցանկանամ առանձնացնել երիտասարդների դերը, քանի որ այս խորը հիասթափության պարագայում հենց մենք երիտասարդներս պետք է մեր քայլերով հանրությանը ապագայի հանդեպ հույս ներշնչենք։ Մեր եռանդը պետք է ծառայեցնենք արդարության հաստատմանը մեր ներքին կյանքի բոլոր ոլորտներում, ինչը եւ կստիպի հետագայում արդարություն պահանջել նաեւ արտաքին աշխարհից։ Հեշտ գործընթաց չի սպասվելու, ինչ խոսք եւ գերմարտկային ջանքեր եւ հանրային միասնություն է պահանջվելու, այնպես որ բարի ընթացք է մաղթում մեր արդար մղումներին, շնորհակալություն։ Շնորհակալություն, մինչ համագումարը փակված կհայտարարեմ, եզրափակիչ խոսքի համար ձայն է տրվում կուսակցության նորընտիր նախագահ Նորիկ Նորիկյանին, խնդրեմ պարոն Նորիկյան, համեցեք։ Շնորհակալություն հարգելի բարեկամներ, հարգելի հարազատներ, ընդհանուր առմամբ ուշադրությամբ լսելով այսօրվա համագումարի մասնակիցների ելույթների բովանդակությանը, կարևորելով անցնում է մեր երկրի անվտանգության, պաշտպանության եւ առհասարակ Հայաստանի ապագայի վերաբերյալ ունեցած մտահոգությունները, ստեղծված իրավիճակը, անցած պատերազմի ուրեմն արդյունքները, այնուամենայնիվ ես ուզում եմ, որ դուք երբևէ հուսահատ չլինեք, չհանձնվեք, աշխարհի բազմաթիվ Հայաստանից զարգացած քառակի տասնյակի անգամ ավելի մեծ ռեսուրսներ ունեցող պետություններն են դաժան պարտություններ կրել եւ այդ պարտություններից հետո վերականգնվել են արժանապատվորեն։ Գերմանիայի նման պետությունը, Ճապոնիայի նման պետությունը, Իտալիայի նման պետությունը,
իսկապես կրել են դաժան պարտություններ, բայց իրենք կարողացել են իրենց մեջ ուժ գտնել եւ վերածնվել եւ զարթոնք ապրել եւ այսօր նրանք աշխարհի մակարդակով տոն են թելադրում, որակ են թելադրում, ճաշակ են թելադրում։ Մենք աշխարհի հնագույն ժողովուրդներից ենք, աշխարհի հնագույն ազգերից ենք եւ մենք կարող ենք բռնել այդ ճանապարհը, եթե իսկապես գիտակցենք մեր սերնդի առջև դրված պարտքը եւ պատասխանատվությունը։ Մեկ-երկու նախադասությամբ կուզենայի որպես ամփոփիչ խոսք ձեր ուշադրությունը հրավիրել այսօրվա առաջիկա տեսանելի ապագայում ընթացող գործընթացներին կլինեն արդեն խորհրդարանական ընտրություններ, թե չեն լինել։ Այդ ընտրությունների արդյունքով ինչպիսի որակապես քաղաքական դաշտ կձևավորվի, թե չի ձևավորվի, կամ ինչպիսին կունենանք, եթե մենք չկարողացանք յուրաքանչյուրս մեր տեղում, մեր դիրքում պատկերացնել եւ դրսեւորել այնպիսի վարքագիծ, որոնք միտված են լինելու որակապես այլ պետության, նոր պետության, տարբերվող պետության կայացմանը, մենք կրկին կկանգնենք նույն կոտրած տաշտակի առաջ։ Գիտեք, ես վերջերս մի առիթով շատ կոպիտ տոնայնությամբ հանդես եկա արձանագրելով, որ մեր երկիրը զավթեցին դրսից ու հիմա հայտնվել են մարդիկ ուժեր, որոնք փորձում են զավթել ներսից, հստակ ուղերձ հղելով այն հանգամանքի վրա, որ ուղղակի կան մարդիկ, ովքեր չեն ուզում Հայաստանի բարեկեցությունը, Հայաստանի զարգացմանը, չեն ցանկանում, որ մեր երկիրը դուրս գա այս կապանքներից, ցանկանում են իրենց գործունեությունը ուրեմն խարսխել բացառապես սեփական քաղաքական կապիտալի կամ անձնական իշխանության ձևավորման շրջանակում։ Դրանից դուրս չեն պատկերացնում Հայաստանը։ Ցավոք սրտի այդ ուժերը այսօր շարունակում են կենսունակ լինել։ Ցավոք սրտի Հայաստանի ազատության մեջ հանցագործները շարունակում են վխտել եւ վայելել իրենց ունեցվածքը։ Այս իշխանության հետ մեր ունեցած ռազմավարական ամենամեծակուն խնդիրը հենց իրենց խոսքի ու գործի արմատական տարբերությունն է։ Իրենք ասեցին այլ բան, արեցին բոլորովին այլ բան։ Ինձ համար օրինակ տարօրինակ է եւ կներեք անընդունելի է մարդկային առումով, որ այս ընտրություններին մասնակցում են այնպիսի քաղաքական ուժեր, որոնք ունեն այսօր դատավարական կարգավիճակ, անբաստանյալներ են, մեղադրվում են առանձնապես խոշոր չափերի կաշառք ստանալու մեջ, մեղադրվում են պետության ունեցվածքները յուրացնելու ու վատելու մեջ, մեղադրվում են մասսայաբար մասշտաբայնությամբ ընտրակաշառք բաժանելու մեջ։ Եվ ինձ համար հասկանալի չէ, թե գործող իշխանության եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի համար մրցակից ով է այս ընտրություններում։ Ընտրակաշառք բաժանողը ենթադրյալ կաշառք ստացողը, ենթադրյալ պետության ունեցվածքը վատնողն ու մսխողը, ով է Նիկոլ Փաշինյանի մրցակիցը։ Ես կուզենայի, որ ինքը որպես ես երկրի գործադիր իշխանության ղեկավար այսօր այդ ուղերձը բերեր երկրին։ Ում է ինքը մրցում։ Գագիկ Ծառուկյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, իսկ ընդհանրապես ինչ գործ ունեն իրենք այս քաղաքական գործընթացում։ Ինչու իրենք պետք է այսօր օրենքի առաջ պատասխան տալու փոխարեն այսօր հավակնային իշխանության։ Ինձ համար սա է մտահոգիչը, որ 2018 թվականին համաժողովրդական ուրեմն այդ զարթոնքի ֆոնի վրա, երբ մարդկանց սպասելիքներն ու ակնկալիքները իսկապես մեծ էին մեր երկրում որակապես այլ պետություն ձևավորելու, այլ հասարակություն ստեղծելու օրինական միջավայր եւ իսկապես արդար պետություն, արդար Հայաստան կառուցելու ոչ միայն փշրվեց, այլև մենք այսօր կանգնած ենք նույն 2018 թվականի մայիս ամսին, այսինքն որևէ բան չի տեղաշարժվել, ամեն ինչ դոփում է տեղում։ Հենց այստեղ է, որ փշրվեց հայ ժողովրդի երազանքներն ու նվիրական սպասելիքները։ Այստեղ ենք մենք տեսնում այս իշխանության հետ մեր ռազմավարական տարբերությունը։ Այստեղ ենք տեսնում են պատկերացումները Հայաստանի այսօրվա եւ ներկայի։ Պատկերացնում եք Սերժ Սարգսյանը երեք պաշտոնապես հայտարարում է պատասխանատու ձևով, որ անցյալի վերադարձ չի լինելու։ Սա ծաղր է Հայաստանի ժողովրդի, Հայաստանի պետության նկատմամբ։ Դեռ ես հասկանում եմ նրա քաղաքական ենթատեքստը, թե ում է ուղղված այդ անցյալը, հասկանալի է, բայց թող իրենք իրենց ընկերներով իրենց հարցերը լուծեն։ Եթե Սերժ Սարգսյանի համար անցյալը Ռոբերտ Քոչարյանն է եւ մնացած շատերը, մեր պատկերացմամբ անցյալը նրանց հավաքական ընդհանրությունն է, իսկ անցյալը իսկապես չպետք է լինի, որտեղ անցյալի արդյունքն է այսօրվա իրականությունն, այսօրվա պատկերը, գործող վարչապետ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը նախորդ 30 տարիների հավաքական խորհրդանիշն է եւ դրա հավաքական խորհրդանիշի արդյունքը այսօրվա պարտված Հայաստանն է։ Ցավոք սրտի Հայաստանի քաղաքական միտքը պարտություն կրեց եւ մենք չկարողացանք այդ քաղաքական մտքի պարտության ֆոնի վրա
միջազգային գործընկերների հետ խոսել այն լեզվով, որը մեզ այսօր կբերեր հաջողության եւ հաղթության։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանի իշխանության մայրամուտով ավարտվելու է երրորդ հանրապետությունը, որովհետեւ սա բարյա լքված, մաշված պետական ինստիտուտներ են եւ պետք է ծնունդ դրվի չորրորդ հանրապետությանը, իսկական որակապես նոր պետության ձևավորմանը, որտեղ պետական ինստիտուտները կաշխատեն, կգործեն այնքան կենսունակ, որտեղ մարդը կիմանա ում է դիմում եւ ումից է սպասում իր հարցի լուծումը, գյուղացին կիմանա, որ համայնքի ղեկավարն ու համայնքի ավականին խնդիր լուծող են, ոչ թե խնդիր ստեղծող, քաղաքացին կիմանա, որ իր համատիրությունը ոչ թե փող հավաքելու ուրեմն հիմնարկ է, այլ այդ փող հավաքելու միջոցով համայնքի, շենքի, բնակարանի, տանիքի, բակի, մուտքի խնդիրները լուծող մարմին է։ Եվ առանցարակ մենք կանգնած ենք որակապես նոր պետական ինստիտուտներ կայացնելու շեմին։ Ես մի բան կարող եմ խոստանալ, ինչքան մեր ուժը պատեց, մենք այդքան նպաստելու ենք նոր պետության ձևավորմանը։ Կարողացանք շատ լավ, չենք կարողանա, ուրեմն էլի գցեքտեն մինչև վերջ հասնելու մեր նպատակին։ Նահանջ չկա, շնորհակալություն, դուք մեր տեղը կմնանք առաջ, լավ մնացեք։ Շնորհակալություն, համագումարը հայտարարում եմ փակված, բոլորիցդ շնորհակալ ենք ձեր ներկա գտնվելու համար, աջակցեք, միացեք, ստեղծենք իրապես արդար Հայաստան։ Շնորհակալություն։